Զինաիդա Սիմոնյան, Հրաչյա Պետիկյան, Երջանիկ Ավետիսյան, Նորայր Բախտամյան. Անուններ, որոնք խոսում են Հայաստանի հրաձգության լավ ավանդույթների մասին։ Չնայած դժվարությունների, հրաձգությունը Հայաստանում շարունակում է մնալ մեր հենակետային մարզաձևերից մեկը։ Այդ մասին են վկայում երիտասարդ հրաձիկների էական նվաճումները։ 14 տարին դեռ չբոլորած հրաձիկ Հայկ Բաբայանը անկախ Հայաստանի պատմության մեջ ամենաերիտասարդ մարզիկն է, ով օլիմպիական մարզաձևում միջազգային կարգի սպորտի վարպետի կոչում է ստացել։ Պարապել եմ 10 տարեկանից, հրաձգություն սպորտաձևից իմացել եմ իմ եղբորից, եղբայրս էր սկզբից պարապում, եկել եմ, տեսել եմ, դուրս եկել եմ, որոշել եմ, որ զբաղվեմ։ Հայկը պատանեկան 2014 թվականի օլիմպիական խաղերի և երիտասարդական աշխարհի առաջնության արծաթե մեդալակիր հրաձիկ Հրաչիկ Բաբայանի կրտսեր եղբայրն է։ Մարզիկի անձնական մարզիչը Անդրանիկ Այվազյանը ժպիտով է հիշում Հայկի առաջին քայլերի մասին։ Նրա խոսքով, երբ 9 տարեկան հասակում Հայկն առաջին անգամ եկել է հրաձգարան, այնքան փոքր էր, որ մարզիչը միանգամից չի համաձայնվել մարզել նրան։ Դե ասացին, բայց շատ էի ուզում։ Մեկ տարի անց Հայկը կրկին եկել է հրաձգարան և սկսել մարզվել, որպեսի չվնասի ողնաշարը երկար ժամանակ աթոռին նստած է մարզվել։ Սպորտի վարպետի Նորման Հայկը լրացրել է 2015 թվականին, ուղիղ մեկ տարի անց ասիայի երեխաններ մարզական խաղերի ժամանակ խոցելով 623 միավոր լրացրել է միջազգային կարգի սպորտի վարպետի Նորման։ Համեմատության համար նշենք, որ այդ խաղերի փոխչեմպիոնը վաստակել էր 607.5, իսկ երրորդ մրցանակակիրը 662 միավոր։ Արդեն մեծ բարձունք է իմ համար, ավելի պարտավորեցնում է, որ ավելի շատ աշխատեմ ու մեծ բարձունքների ասնեմ։ Հայկներ լավագույն արդյունքը 623.8 միավոր գրանցել է Հայաստանի հրաձգության ֆեդերացիայի նախագահի գավաթի այս տարվա խաղարկությանը, որի ժամանակ էլ ճանաչվել է առաջնության լավագույն հրաձիկ։ Շուշանիկ Հակոբյան, Վաչե Պետրոսյան, Առաջին ալիք։